Արեմուտի գիշերը հայոց բոլոր եկեղեցիներում կատարվում է մի շատ խորհրդանշական արարողություն՝ նռնորն եք։ Կարգը սահմանել է Գարեգին II ամենայն հայոց հայրապետը 2015 թվականին, եւ այն դարձել է ամանորի խորհրդանշական ավանդույթներից մեկը։ Նուռը համաձայն իր հատիկների քանակի խորհրդանշում է տարին եւ յուրաքանչյուր օրը։ Ամանորի շեմին մեր եկեղեցու պատգամն է, որպեսզի ամենքը զգալիք տարվա յուրաքանչյուր օրը ապրենք Աստծո օրնության ներքո, Աստծո պատվիրանների համաձայն։ Օրհնեսի եւ պահպանեսի նորս անպամփոր եւ օրհնո եւ օգնույն սրտո այս եւ միշտ եւ ամենայնս ամենից ամեն։ Մեր եկեղեցական պատկերագրության մեջ բազմաթիվ են նուր խորհրդանշանները։ Եկեղեցիների ու տաճարների պատերին, խաչքարերի ու եկեղեցական պարագաների վրա։ Սուրբ գրքի ամենախորհրդաբանական գրվածքում, երկերքոցում, Փեսայի եւ Հարսի, այսինքն Քրիստոսի եւ ժողովրդի սերը իր բարձրագույն արտահայտությունն է գտնում Նռնենիների այգում, Սուրբ եկեղեցում։ Հայոց եկեղեցու աստվածաբանները եւս Ստեփանոս Սյունեցին, Սուրբ Ներսե Շնորհալին, Վանական Վարդապետը, Գրիգոր Խլաթեցին, Գրիգոր Տաթևացին, Պողոս Ռաբունապետը, բազմաթիվ այլ հեղինակներ Սուրբ Ավետարանի խորանների մեկնություններում անդրադարձել են նրան խորհրդին։ Նուրը խորհրդանշում է Աստծո թագավորությունը։ Նրան թագի մասը թագավորության նշան է, որտեղ հավաքված է Աստծո ժողովուրդը։ Հաստ կեղևը խորհրդանշում է եկեղեցու ամրությունը, հավատքի ամրությունը, որը որպես զրահ իր ներսում պաշտպանում է հավատացյալ քրիստոնյաներին։ Նրան գույնը խորհրդանշանն է Քրիստոսի արյան, որով յուրաքանչյուր քրիստոնյա փրկագնված է Աստծո թագավորության համար։ Նուրը նաև իր հատիկների կարգավորվածությամբ բարեպաշտ վարքի և օրինապահության խորհրդանիշ է։ Նրան օրհնությամբ եկեղեցին իր հավատացյալներին պատգամում է, որպեսզի կյանքի օրերն ապրեն միասնության և կարգավորվածության մեջ։ Մարգարեական գրքերում կան դրվագներ, որտեղ նրան բացակայությունը համարվում է տիրոջ օրհնության բացակայություն, իսկ Տերը բացակայ է այն դեպքում, երբ մարդն ապրում է մեղքի մեջ։ Եվ մարգարեության մեջ նրան կամ նռնենու չորանալը անեծք է համարվում։ Արեմուտի գիշերը 0 ժամ 30 րոպեին գոհաբանական մաղթանքից անմիջապես հետո հայոց բոլոր եկեղեցիներում կատարվում է նռնորնեքի բարեպաշտական արարողություն։ Բարի օրդնյալ տարի ամենքին, մնացեք տիրոջ սիրո և խաղաղության մեջ, բարի գործեք միմյանց հանդեպ միմյանց նկատմամբ, և Տերը գործի ձեզ առատապես ձեր բարի գործերի համար։ Ամանորի գիշերը այցելելով եկեղեցի, հավատացյալները ստանում են բարեբեր պտուղը և տարին սկսում աստվածային օրհնության ներքո։ Աստված օրհնեց։